Խուլոշի մոտեսրի գաբել ինպրաստրուկտուր աստեն դակավշիրովի թերթիան նացիոնալուր մոտրավովաշի գանցխադեվա գաղետես։ Խուլոս ագրեբուլոս ձյուրիս նուկզար Սոլումոնիցիս գանցխադաբիտ մոտեսրի գաբելի ես աբովշոսքորշի արսաբուլի ատրակցիոնովիմ ծղովրիդանա Սականալիզոցիո սիստեմիս մոտասրի գեպակի ուախոյստ խեպշի գեկմեպա։ Միմ դինարեց ասխուլոս մունիցիպալիտետի ինպրաստրուկտուրուլի խոնիսցի էվ բիստույս 5 միլիոն 500 ատասի լարիա կատոալիս ծինապուլի։ Հայոնից գամգեպել բեսիկ բավուճածես ուծոդերոնք սակմարիսի թանխարի Հայոնից բիուջեցի գավուխարջավի, դա մինդարոնց նացիլովրի գադավիտես ինպրաստուրվիս ամսախշի, ռոմ Հայոնից միմդեպարի տերիտորիա դաբավ մագարտած պանտանի ասև է սականալիզացիո, գանատգուրովիս պիրասարի դա ամենայրատ միակցիոս խուրադգպարով արսիվովս ավուշնոյվս ռայոնիս մինդևարը տերիտորիա։ Չենի սամսախուրովի մուշալ բեն, նարչենեպիս կատանաս ռաչի եխեպա պերաշի օրջեր խդեպա, ռաչի եխեպա սկենշի մինդիրար էր պրոցեսեպս, դազիան է բուլի իքնա Հայոնշի դաբաշի չենոս ասլելի շի օրիճա, դա ախլած տագետ միլիա ու ախլոս մովալշի միսի ադգինը։